English 3, ABC, դաս 13. Այսօր սովորելու ենք G և K տառերը. G, girl, K, kitten. G տառը ունի կարդալու մի քանի եղանակ. Որոշ բառերում այն կարդում ենք G, որոշ բառերում կարդում ենք G. Page, age, stage, game, big, dog, egg. Կատարը ունի կարդալու միայն մեկ եղանակ. Kitten, Kate, Mike, Nike, Like. Բաժություն 2. Look at the pictures and read. Նայի նկարներին և կարդա. It is a little kitten. Սա փոքրիկ կատու է. Its name is Kit. Նրա անունը Kit է. It is a dog. It is not little. Սա շուն է. Նա փոքր չէ. It is big. Նա մեծ է. Its name is Bean. Նրա անունը Bean է. Անգլերեն ունի կրճատ գրելու եղանակ. It is գրում են it ապաթարց s-ով. Its name is նրա անունն է. Ինչ տարբերություն կա it ապաթարց s-ի և its-ի միջև? It ապաթարց s-ը հավասար է it is արտահայտությանը, որը նշանակում է սա է. Իսկ its բառը նշանակում է նրա. Its name is նրա անունը. Այսօր սովորելու ենք նաև անձնական դերանուններից ևս 3-ը. He, she, it. Ինչպես գիտենք, 3-ն էլ նշանակում են նա. He տղայի համար, she աղջկա համար, it առարկաների համար. Has got ունենալ. He has got, նա ունի, she has got, նա ունի, it has got, դարձյալ նա ունի. I've got a cat, ես ունեմ կատու, she has got a dog, նա ունի շնիկ. He has got a kitten, նա ունի կատու, it has got a tail, նա ունի պոչ. Անգլերենում S և H տառակապակցությունը կարդում ենք Շ. She, shop. Նա և առևտուր. Բաժություն 4. He has got. He has got a cat. Նա ունի կատու. She has got a dress. Նա ունի շրջազգեստ. It has got a dogs. Նա ունի շնիկներ. It has got kittens. Նա ունի փիսիկներ. Վարժություն 5. He has got a dog. Նա ունի շուն. Has he got a dog? Նա ունի շուն. He hasn't got a dog. Նա չունի շուն. She has got a kitten. Նա ունի կատու. Has she got a kitten? Նա ունի կատու. She hasn't got a kitten. Նա չունի կատու. It has got a tail. Նա ունի պոչ. Has it got a tail? Նա պոչ ունի. It hasn't got a tail. Նա պոչ չունի. Ինչպես նկատեցիք, վարժություն 5-ում տրված էր միևնույն նախադասության, հաստատական, հարցական և ժխտական ձևերը. Վարժություն 6-ն առաջարկում է G և K տառերը, ինչպես նաև տրված բառերն ու նախադասությունները գրել տետրում։ Վարժություն 7. Ask questions. Հարցեր տվեք։ Օրինակը տրված է. He has got 10 pence. Նա ունի 10 գրիչ. Has he got 10 pence? Նա 10 գրիչ ունի. She has got a big bag. Նա ունի մեծ պայուսակ. Has she got a big bag? Նա մեծ պայուսակ ունի. Փոխում ենք դրանունի
և բայի տեղերը. It has got a little kitten. Նա ունի փոքրիկ կատու. Has it got a little kitten? Նա ունի փոքրիկ կատու. Disagree. Example. He hasn't got 10 pence. Ժխտեք. Նախորդ նախադասություններում հարց էինք տալիս, այս վարժության մեջ ավելի շուտ B կետում, պետք է նույն նախադասությունները ժխտենք, այսինքն դարձնենք ժխտական. He hasn't got 10 pence. Նա չունի 10 գրիչ. She hasn't got a big bag. Նա չունի մեծ պայուսակ. It hasn't got a little kitten. Նա չունի փոքրիկ կատու. Ժխտելու համար has by-ին պարզապես ավելացնում ենք not. Կամ գրում ենք կրճատ ձևով hasn't. Իսկ այժմ եկեք միասին կարդանք 152 էջի The lion has got a tail. Բանաստեղծությունը. The lion has got a tail. And a very long tail. And so has got the elephant. And so has the whale. Առյուծը պոչ ունի. Եվ շատ երկար պոչ. Պոչ ունի նաև փիղը. Եվ նաև մեծ կետը.